Հայ Հայաստան, հայրենիք ու Աստված։ Խոսուն քաղաքական լոզունգը ստեղծված է հարգված հոգևորականի կերպարը թվում է թե ամենավստահելի առաջնորդությունը, քաղ տեխնոլոգիական տեսակետից էլ թվում է հեծանիվ հայտնագործելու կարիք չկա։ Մարզից քայլերդ ուրա հայրենասիրական մի քանի թեզեր, սիրո եւ համերաշխության թվացյալ կոչեր, մի խոսքով արդեն հաջողված փորձը կարելի է կրկնել եւ վերջ։ Իշխանությունը քո ձեռքերում է։ Բայց որն է շարժման բուն նպատակը, ովքեր են շարժման իրական շահառուները եւ ինչ քաղաքական հաշվարկ կա շարժմանապունքներում։ Գիրանցից մեկնարկած շարժումը, որի սկզբնական նպատակը սահմանազատման գործընթացը կասեցնելն էր, հասավ մայրաքաղաք և Հանրապետության հրապարակում հավաքեց ավելի քան 30,000 մարդ։ Սա փաստացի հետհեղափոխական Հայաստանում ամենազանգվածային հակաիշխանական հանրահավաքն էր։ Մարդիկ եկել էին սպասումով քաղաքական ծրագիր, հայեցակարգ և գործողությունների հաջորդականության պլան լսելու։ Այն որ շարժման առաջնորդը զրո պատկերացում ունի քաղաքական գործընթացների մասին, ամբողջապես պարզ դարձավ հենց առաջին հանրահավաքին։ Անպատրաստ, առանց քաղաքական ծրագրի բեմ հասած Բագրատ Սրբազանը պահանջեց վարչապետի հրաժարականը, տալով նրան 1 ժամ ժամանակ։ Հետագայում այդ 1 ժամն ավելացավ 20 րոպեով, հետո էլ պարզվեր, որ ինչպես Բագրատ Սրբազանն է ասում, այդ ժամկետներից պետք չէ հուզվել եւ ինքը կավելացնի ինչքան հարկ կհամարի։ Իսկ իրականում սա անլրջության եւ անպատասխանատվության միակ դրսեւորումը չեղավ։ Ամբողջ քայլերթի, ապա նաեւ դրան հաջորդած հանրահավաքների ու ակցիաների ընթացքում ատելության ու հասարակության բևեռացնող խոսքը հեգնական կոմունիկացիան լրագրողների հետ խուսափողական ձևակերպումները հստակություն պահանջող հարցերին աստիճանաբար նվազեցրին շարժման օբյեկտիվորեն աջակցողների շրջանակը։ Եվ հաջորդ կարևորագույն գործոնը, որի պատճառով հանրային լայն կոնսոլիդացիա չկայացավ այս շարժման շուրջ, հետևյալն էր. Բագրատ Սրբազանին այդպես էլ չհաջողվեց ապացուցել, որ նախկին իշխանությունների առաջնորդները և նրանց կողմից ուղղորդվող շրջանակները ոչ մի կապ չունեն շարժման առաջնորդության հետ։ Ավելին, խաղաքարտերը չբացելու քաղաքականությունն այնքան ակնհայտ դրսևորվեց, որ մինչ օրս Սրբազանը չտվեց քաղաքական գնահատական նախկին իշխանություններին եւ նրանց կառավարման ժամանակաշրջանին։ Իհարկե, իրականությունն ամբողջությամբ թաքցնել չի հաջողվի։ Շարժումն ինքը լյուստրացրեց աջակիցներին ու քողարկված մասնակիցներին։ Առաջին շարքերում հայտնվեցին հակահեղափոխականության տարբեր ժամանակների առաջնորդները, ցանկացած պատահարիթով հակաիշխանական բոլոր շարժումներում իրենց բաժին ներկան միշտ ստացողները, ժողովրդի կողմից մերժված իշխանափոխության հասնելու բազմաթիվ փորձերում ձախողած դեմքերն ու նրանց ածանցյալները, ընդ որում շարքերում հայտնվեցին այնպիսի օդիոս դեմքեր, Ռուսաստան փախած դասալիկ պաշտոնյան և այլ, որոնց քաղաքական անցյալն ու նրանց նկատմամբ հանրային վերաբերմունքն առավել քան պարզ է։ Շարժման քաղաքական բովանդակությունը թերևս ընդամենը մեկ ընդգծում է արել։ Դա ագրեսիվ պրոռուսականությունն է, որն էլ մշտապես եղել է հայ առաքելական եկեղեցու դիրքորոշումը։ Այն թե այդ քույր պրոռուսականությունն ինչ աղետալի հետևանքներ ունեցավ, բոլորի համար է հասկանալի, և այն, որ նման դիրքորոշումն այլևս անկախության համար լրջագույն սպառնալիք է, փաստ է։ Այսպիսով փողոցում ծավալվում է շարժում, որը չունի քաղաքական բովանդակություն, չի առաջարկում քաղաքական լուծումներ, չունի գնահատական նախկին իշխանություններին, արտաքին քաղաքական ուղղվածությունը տեսնում է պրոռուսականության մեջ։ Շարժման առաջնորդը, չունենալով քաղաքական գործընթացների մասին պատկերացում եւ անելիքների հաջորդականություն, աստիճանաբար սրացնում է հռետորաբանությունն ու ատելության խոսքը, շարժումը տանելով դեպի բախումներ, եւ որ ամենացավալին է, օգտագործվում են արցախահայ մեր հայրենակիցները, որոնց հուզականության վրա օբյեկտիվություն ստացած դժգոհությունն օգտագործվում է իշխանազավթման ծրագրի համար։ Ցավալիորեն պետք է արձանագրել, որ շարժումը դասվեց հերթականների շարքին, որտեղ իրենց ընդդիմադիր հրճակած ուժերը հերթական անգամ չեն կարողանում գեներացնել փաստարկված եւ հիմնավոր քննադատություն, չեն առաջարկում այլ ընտրանքային տեսլական, որի վրա կարող է հենվել իշխանությունների քաղաքականությունից դժգոհ հանրույթը, առանց վախենալու, որ իր մասնակցությունը միջոց կդառնա իշխանազավթման համար։